Ողջույն Նարինե Կիրակոսյանի աշխարհը YouTube-յան ալիքի հետև սիրելի հետևողներ։ Այժմ մենք հնարավորություն ունենք ձեզ ցույց տալու Բակի կատուների մանտրիկա թե ճաշ։ Մի խոսքով ուժին է չնախատեսված կամ նույնիսկ խրախճանքը, որը մեր բարեսիրտ հարևաններից մեկը ով չցանկացավ նշվել։ Մսային ուտեստ բերեց, հատուկ պատրաստված, հատուկ խնամված հիսոների համար, ես մեր բակային կատուներն են, նրան մայրն է, տեսնում եք, են էլ ձագուկներն են, բազմաշերտ, բազմագույն, սկզբունքորեն բակում քանի գույնի կատու կա, այդքան գույնի էլ ձագ է ստացվել, հիմա մայրը ոնց որ հսկում է իր ձագերի սնվելու պրոցեսը, անվտանգությունն է ապահովում, հա, այդ հիսոներն էլ ենք մոտավորապես արդեն մի ամսական թե ամիս ու կեսական ձագեր են, կարող է մի քիչ ավելին, այսպես, մի խոսքով, մենք եւ մեր շրջակա միջավայրն ու բնաշխարը թեմայով կարելի է այսպես բան, ինչ որ շատ է ձեռս թողում, շտատիվ էլ չկա, ահա, այս կատուների հիմնական թշնամիները թափառող շներն են, որ երբեմն բանանում, բայց որ ինձ հարցնես, կատուն ավելի օգտակար կենդանի, որովհետև սրանք կրծողների հախից գալիս են, դա տեսնեմ կարամ, մի քիչ մոտի կասնեմ, այսպես կռուկնի պլան վերցնենք, ահա, տակ, ինձ թվում է իրենք հերթ են սահմանել մսից օգտվելու, նայն մեկը ակտիվ օգտվում է, սրանք էլ իրենց հերթին են սպասում, ահա, սպիտակաձյունիկն էլ մոտեցավ, Սևուկն ու սպիտակաձյունիկը, ես էլ բանը, վագրիկ, սրան է վագրիկ ասենք, ինչ էլ սիրուն մրութ ունի սատկոցը, էր բանա եմ, հետաքրքիրա, չո բանա տես է, գիտես ընդե, ինչ էր տես է, լավ ես էլա, հաջորդ, կատուները ասում են շնորհակալություն, սպես սնման պրոցեսն ենք նկարում կատուների, այս մեկն էլ կոտ կատոր է, կոտիտ սամպաս, ոպա, կատվի խաղալուց հետաքրքիր բան, կատվի ձագի հատկապես խաղալուց հետաքրքիր բան, չկա, մայրն էլ նայն եգիպտական բանի նմանան ըստ է, ոնց որ ստատույա լինի, հարցամ ոնց որ լինի, ինքը իրա գրացյան, այ, կինոյա էլի իսկական, մի բան ասեմ ձեզ սիրելի ժողովուրդ, ուրեմն այս կենդանիներին նկարել է Մանուկի ականջը կանչի, թեկուզ սենց բակային կենդանիներին նկարել է, հազար անգամ ավելի հաճելի է, քան երկոտանի կենդանիներին նկարել է, հատկապես որոշ կենդանիների, չգիտեմ ինձ հիմա չհամարեք մարդատյաց, այս լուրջ եմ ասում, նկարում ես, այս խետ նկարում, այդ համարի նկարում, այդ որ տելևիզրով եք ծուստալում, իսկ հելը որ դեր որ ոչ մի կատու, շուն, պիսո, այս մեկին էր, ինձ չի ասել, այս որ ալիքով եք ծուստալում, որ տելևիզրով եք, որ տելևիզրի համար եք նկարում, տելևիզրի համար, այս սևու սպիտակը իսկական են ուշտունիցայի կինոյի պատմությունն է, սև կատու, սպիտակ կատու, այս մեկի աչքներ ոնց որ այդ ավել աչքը հանել են խեղջին, աման, այս ինվալիդ են սարքեզ մի, պիսում են, տեսեք աչքը վնասվածը, մայրնել են աչալուրջ, այս մեկը գնաց,
Տելով որդ եմ, թողենք ես կենթանել իրենց համար սնվեն, ինք էլ գնանք մեր գործերով։ Ինչ, կատուն անհասարակ, ունտ ասեմ, են գլխից ընտանի կենթանի է, բայց ինքն իր հավեսով իր համար։ Չեն աստո թաշկինակն է, կատուն չի կարելի նեղացնել, չգիտեմ ասեմ, Եգիպտոսն է կատուների երկիրը եղել, հին Եգիպտոս էլի հրդերի ժամանակ, որ երևի արաբների։ Իսկ հիմա ոչ մայրը եւ ծածկը, այս ուրախ նոտայի վրա էլ ասենք ցտեսություն, ինչ նոր հանդիպում, լայքեր ենք դնում, կիսվում ենք։